Lazar Vartanyan ոչ միայն ՍԴ աշխատակազմի ղեկավարն է եղել, Lazar Vartanyan-ը սկսել է համահարական դատարանում կրտսեր մասնագետից եւ որևիցե աստիճան չթռնելով հասել է միջև աշխատակազմի ղեկավար։ Սա մեկ։ Ի տարբերություն շատ այլ մարդկանց, էլի։ Ու վերջո միլիարդատեր չի դարձել լինելով ազդեցիկ բարեկամներ։ Ինչևէ, շատ ուրախ եմ, որ ընդդիմությունը վերադարձել է եւ շատ ուրախ եմ, որ քննարկում է ծավալվում։ Այդ որ ասում եք դատավորները լավն են, վատն են, այսում զրծ, ուր եք բարև, նախ բարի գալուստ։ Շատ շնորհակալություն վերադարձել եք ազգային ժողով։ Շատ շնորհակալ եմ, որ մասնակցում եք դատական իշխանության ձևավորմանը։ Կարեն Անդրեասյանը լավը չէ, գայեք մասնակցեք ընդդրության տեխնացու առաջադրեիք։ Վատն են դատավորները, գայեք մասնակցեք ձեր քվեյով օժանդակեիք այս կամ այն տեխնացուին։ Վատներ Արմեն Դանիելյանը, գայեք ասեք, չէ, մեր տեխնացուն սա է, սա մեր սրտի դատավորն է։ Չնայած մի կոմիտ ճիշտ եք, ախր այս խայտառակ սահմանադրական դատարան են, խայտառակ Հռոմի ստատուտը որ վավերացեց, այդ ապօրինի որոշումը ոսկայից, ոնց է կարելի հանդուրժել այդ դատարանը։ Գուցե երևի նրա համար, որ այդ նույն դատարանը հնարավորություն է տվել ձեր քաղաքական թեմի առաջնորդին հայտնվել ստեղ, եւ գուցե նրա համար, որ մենք ասել ենք հետեւյալը, որ մեր համար մեր եւ ձեր դատավորներ չկան։ Գիտեք, խոսքը գնաց Արմեն Դանիելյանի մասին, ես անդրադառնա եւ Արմեն Դանիելյանին, եւ այդ օր այստեղ ներկա գտնված Արսեն Նիկողոսյանին։ Ու մի բան ձեզ ասեմ, այդ երկու դատավորներն էլ իմ համար լավ դատավոր են, որտեղ իրանք պրոֆեսիոնալ դատավորներ են։ Ես կարամ համաձայն լինեմ կամ չլինեմ վերջինիս որոշումների հետ, բայց իրանք լավ դատավորներ են։ Ինչ վերաբերում է զրո ձայնը, զրո ձայնը որ չէ տալի, չէ՞։ Ուրեմն այս մեխանիզմը, որը բացարձակապես որևիցե եղանակով չի օգնում վճռաբեկ դատարանի ձևավորմանը ապակայական ասված եղանակով, մենք չենք ներդրել։ Սա 2015 թվականի ներդրված մեխանիզմն է, որին դուք կողմ եք եղել կամ չգիտեմ աջակցել եք, եւ այս մեխանիզմը այսպիսին է, այո, պահանջում է 3/5-րդ, որպեսզի դատական իշխանություն ձևավորվի։ Գայիք մասնակցեիք, այս մեկը լավն է, այն մեկը վատն է։ Հիմա ես դատավորներից պահանջում եմ մեկ բան, պարոն Անդրեասյան, խնդրեմ հնարավորության դեպքում փոխանցել, որպես իմ, որպես քաղաքացու, իմ որպես պատգամավորի եւ որպես պետաիրավական հարցերի մշտական ազգային նախագահի դիրքորոշում, ես պահանջում եմ, որպեսզի դատավորներ բացառապես առաջնորդվեն օրենքով եւ սեփական համոզմամբ, անկախ նրանից, թե իշխանությունը կամ ընդդիմությունը ինչ է ասում, որովհետեւ մենք հստակ հասկանում ենք, որ այո, եւ այստեղ ես ընդդիմությանը համաձայն եմ, չգիտեմ ընդդիմությանը ինչի համար սա ասեց, որ դատավորը պարտավոր է իրականացնել արդարադատություն եւ նա դատական իշխանության այն հենասյունը, որի վրա կառուցվում է մեր ժողովրդավարական համակարգը։ Այո, մենք ուժեղացնելու ենք այդ հենասյունը։ Հիմա անդրադառնա որոշակի դրվագներին, էլի, այդ զանգվածային անկարգությունները ինտերնետից Տիգին Խամոյանները ասում, այդ հոդվածով այդքան մարդ, հա հարցը ուզում տամ, էլ Տիգին Խամոյան, դուք ավտոմեքենա վարում եք, չէ՞, օրինակ ձեր դուրը գա խաշմերու կամ ասես մեկը գա ջարդի, որովհետև դուք չեք հնազանդվում ինչ որ մեկին։ Այ հենց ձեզ կպնես, այդ ժամանակ ասեք, չէ, ես ինչ չկան։ Էս ոնց է հնարավոր։ Քանի ավտոմեքենա այդ օրերին, հա, այդ դրսևորումների օրերին, չեմ ասում, որ իքրե իրավական որակում չեմ տալիս, պարզապես ասեմ, ոչ իրավաչափ դեվիանտ վարկագծի օրերին, մեկ, հա, լավ, կխնդրեմ լրատվամիջոցներն այսօր ֆիքսեն, քանի հատ ավտոմեքենայի ջարդվել, քանի անգամ բռնություն եւ սպառնալ եք իրարվել վարորդների նկատմամբ։ Մյուս էս Իսրայել պետության վրա եմ զարմանում, էլի, այ ոնց մեր ընդդիմության փորձը չեն կրկնօրինակում, էլի, այդ էս հարցակում է տեղի ունեցել, չէ՞։ Մի հատ գային կառավարության հրաժարական պահանջ էին ու մեղադրեին, էս չեն հասկանում, էլի, մարդիկ։ Ինձ թվում է լավ կլինի նաեւ այս ձեր փորձով կիսվեք վերջիններիս հետ, եթե հարիր համար եք։ Չի կարելի չգալ ազգային ժողով, չի կարելի չմասնակցել հարցերի քննարկմանը, չի կարելի որևիցե բովանդակային հարց չտալ դատական իշխանության ներկայացուցիչներին, որոնք այստեղ են, եւ չի կարելի հետո բողոքել դատական իշխանությունից։ Ընդհանրապես չի կարելի չաշխատել ազգային ժողովում, սա պետք է ինձ թվում է հստակ լինի բոլորի համար։ Ցավոք մենք տեսնում ենք հակառակ պատկերը, տեսնում ենք պատկեր, երբ որ գալիս են այստեղ դատավորների ներկայացնելու եւ դատավորների կենսագրականից զատ, եւ ձեր բոլոր այդ հարցերը ուզում եք ուղղեիք,
Պարոն Շահբերձյան, հարցեր ունեի, ուզում եք ասեք, լավ տեխնացու չի ներկայացել բարձրագույն դատական խորհուրդը, ելույթով պետք չէր։ Դե տայեք այդ հարցերը, հատ-հատ տայեք, կենսագրական տարբեր ինչ-որ բաներ գտնեիք, ով որտեղ է եղել, ինչ ա եղել, կարող ինքն էլ ինչ-որ դատարան, ինչ-որ աշխատակազմում աշխատել, բայց տայեք, բարձրացնեիք, չեք տալիս, հետո գալիս եք քաղաքական էմոցիոնալ հայտարարություն եք անում, դեն չի կարելի, կամ ի դեպ էլի, Անդիմադիրներից ինչ-որ մեկ էս երեք տարվա, ես է երեք տարել նում արդեն։ Մի անգամ մի եզրակայություն, մի նախագծով հարակից զեկուսով հանդես եկել, թե չէ, թե մենակ կարել է գալ, ես կներեք էլ ես հրապարակային մասին մասնակցել և գնալ ինձ գործել։ Հիմա, ժողովրդավարությունը ամենաթողություն չէ, հավատացնում եմ ձեզ, ժողովրդավարությունը կարող է շատ կոշտ լինել, ժողովրդավարությունը ինքն իրեն պաշտպանելու համար պետք է և կարող է լինել կոշտ։ Այն պետք է լինի օրենքի սահմաններում, այդ օրենքը պետք է հիմնված լինի իրավունքի գերակայության սկզբունքների վրա, բայց այն պետք է լինի կոշտ։ Եվ պետք է լինի կոշտ ցանկացած տեսակի ոչ իրավաչափ գործունեությանը։ Հիմա կներեք էլի, ձեր ընտրողներին դիմել, ձեր ընտրողներին ավելի շատ ուզում է այն, որ դատական նիստերը երկար են տևում, այն, որ գործի վերջնահարցում չի լինում, որ դատավորը շատ դեպքերում, օրինակ իրենց նիստը շատ հետաքրքրում, ձեր ընտրողներին այս կարգի հարցեր են հետաքրքրում, ձեզ հետաքրքրում են կոնկրետ անձանց, կոնկրետ խափանման միջոցի թեմաներ, կոնկրետ անձանց, կոնկրետ խափանման միջոցի թեմաներ։ Դուք իրավունք ունեք այդ հարցը բարձրացնել, իրավունք ունեք, բայց ես ուզում եմ, որ մենք եւս մեկ անգամ արձանագրենք, որ ձեզ հետաքրքրում են կոնկրետ անձանց, կոնկրետ մեթոդներ։ Ընդ որում, գիտեք, քանի որ վերջին շրջանում խորհրդային շրջանի կոմեդիա ժանրի ֆիլմերը շատ ավելի հետաքրքիր են դարձել, մի դրվակ հիշեցի, հայտնի «Օպերացիա Ի» ֆիլմից, էլի, երբ որ այն հայտնի խուլիգանին բռնում են ի վերջո եւ փորձում են բաժել, նա ասում է «Շուրիկ, շտո վի ձելեցի, ուժը կամ սամուլից, это не наш метод»։ Այսինքն ամեն ինչ կարելի է անել, բայց հենց բախում եք պետական իշխանության արձագանքի հետ, միանգամից ասում եք «Շտո ժը վի ձելեցի, ուժը կամ սամուլից, это не наш метод»։ Եվ պատասխանը այստեղ շատ հստակ է. Նադա Ֆեդյա, նադա, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործ